Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ եւ պարոն փոխնախարար, ես հարց պիտի տայ, բայց քանի որ հարցերի ժամանակը սպառվեց, ելույթով կփորձեմ պարզաբանումներ ստանալ։ Պարոն փոխնախարար, դուք այս ամբյոնից արեցիք երկու պնդում, որից ես եզրակացնում եմ, որ դուք կամ չեք տիրապետում իրավիճակին, կամ փորձում եք մեզ թյուրիմատության մեջ գցել, որովհետև ձեզ միաժամանակ նայում են նաև գազալցականի սեփականատերերը և ապշում են։ Առաջին պնդումն այն էր, որ դուք նշեցիք, որ գազալցականները Գազպրոմից գազը ստանում են կիլոգրամով։ Պետք է նշեմ, որ պարոն փոխնախարար, գազալցականները Գազպրոմից գազը ստանում են խորանարդ մետրով, և տնտեսվարողների դժգոհությունը կայանում էր նրանով, որ գազը ստանում են տարբեր խտությամբ, և շատ անգամ նրանք ստիպված են լինում վճարել ավելին, քան սպառում են։ Եվ Բաշխիչը աշտարակների ցուցմունքները չեն համապատասխանում ճնշակայան մտնող սարքերի ցուցմունքներին։ Սա է դարձել նաև այդ թանկացումների ամբողջ պատճառը և հարուցել տնտեսվարողների դժգոհությունը։ Եվ որպեսզի հաշվարկը լինի օբյեկտիվ, նրանք պահանջում էին, որ հաշվարկը հասար և համարժեք լինի թե տնտեսվարողի համար և թե Գազպրոմի համար։ Եվ երկրորդ պնդումը, դուք նշեցիք, որ սարքերը չափում են կիլոգրամով, պարոն փոխնախարար, պետք է ասեմ, որ այդ սարքերը չեն չափում կիլոգրամով, և կարող եք նույնիսկ շրջել գազալցականներում և հարցնել սեփականատերերին։ Խնդրում եմ այս երկու հարցերի շուրջ տալ պարզաբանումներ։ Շնորհակալություն։